Բարև ձեզ, լրատվական ռադիո եթերում իր աշխատանքն է սկսում ռադիո առողջարան հաղորդաշարը։ Ձեզ հետ Աթև Արաքելյանն է։ Տոնական օրերն արդեն մեկնարկել են, հետևաբար մեկնարկել են նաև ստամոքսի և աղիների ամենածանրաբեռնված օրերը։ Ինչ ուտել կամ չուտել, ամանորը հիվանդանոցում չանցկացնելու համար, այս և այլ հարցեր կքննարկենք առողջապահության նախարարության հիգենիկ և հակահամաճարակային տեսչության սնուցման բաժնի գլխավոր մասնագետ Լիլիթ Հունյանյանի հետ, բայց միայն մեր գործընկերոջ մասին տեղեկանալուց հետո։ Fertility Center մարդու պտղաբերության կենտրոն։ Եթե ունեք անպտղության հետ առնչվող խնդիրներ, երկար մտածել պետք չէ, այցելեք Աբովյան 34 կոտորակերեք կամ զանգահարեք 544-368։ Կենտրոնը կատարում է ֆոլեկուլի վերահսկողություն, ծվազատման, խթանում, բրոմիդ, ուլտրաձայնային հետազոտություն, ինսեմինացիա, արտամարմնային բեղնավորում, ձվաբջջի դոնոր ծառայություններ, Fertility Center։ Մենք չենք հոստանում այն, ինչ հնարավոր չէ, մենք անում ենք այն ամենը, ինչ հնարավոր է։ Ինչպես ճիշտ ծնվել ամանորին, որպեսզի տոնական օրերը հիվանդանոցում չանցկացնենք։ Ամանորին խորհուրդ է տրվում հնարավորինս սննդամթերքը օգտագործել քիչ քանակությամբ, հերթականությամբ եւ առանձին-առանձին։ Անհրաժեշտ է ընդհանրապես սննդամթերքը պատրաստել քիչ քանակությամբ եւ դրանք պահպանել կարճ ժամանակահատվածում, որտեղ սննդամթերքը պարարտ միջավայր է մանրերի աճի եւ բազմացման համար, եւ դրա ախտահարումը մանրերով կարող է բերել եւ օգտագործումը սննդում կարող է բերել դային թունավորումների։ Խորհուրդ է տրվում ամանորին հնարավորինս քիչ օգտագործել ճարպոց սննդամթերք, չչարաշահել ալկոհոլը, գազավորված ըմպելիքները, չխառնել իրար սննդամթերքը, աղցանները մատուցել մայոնեզով եւ թթվասերով համեմել միայն մատուցելուց առաջ, որովհետեւ թթվասերը եւ մայոնեզը հենց լավ միջավայր են մանրերի աճի բազմացման համար, եւ հիմնականում սննդային թունավորումները ամանորին կապված են լինում աղցանների հանին երկար պահպանման եւ օգտագործման հետ։ Իսկ որոնք են այն մթերքները, որոնց համատեղումը անթույլատրելի է եւ կարող է ճակատագրական հետևանքներ ունենալ։ Անհամատեղելի ալկոհոլը յուղոտ սննդամթերքի հետ եւ հիմնականում մսամթերքի հետ, որովհետեւ ալկոհոլը ընկճում է այն ֆերմենտի ակտիվությունը ստամոքսում, որը քայքայում է սպիտակուցը, կենդանական սպիտակուցը, հետեւաբար մսամթերքի յուրացումը ընկճվում է օրգանիզմում եւ խանգարում է մարսողությունը։ Բացի դրանից խանգարում է խմորման պրոցեսը, որի հետևանքով կարող է առաջանալ վկնացություն, գղտոցներ, մարսողության խանգարում եւ այլ թունավոր նյութեր, որոնք կարող բերել մարսողության խանգարման։ Անհամատեղելի է կաթնամթերքը մսամթերքի հետ, կաթնամթերքը ձկի հետ, ձկան հետ, շաքարային ուտեստները օսլապարունակող ուտեստների հետ, հիմնականում սրանք են անհամատեղելի։ Ընդհանրապես անհամատեղելություն դա կախված է օրգանիզմի առանձնահատկությունից, ազգային պատկանելիությունից, թե իրանք ինչպես են իրանք խոհանոց հիմնական օգտագործում։ Դուք խոսեցիք սննդի պահպանման մեթոդներից, կխնդրեի ավելի մանրամասն ասել։ Սննդամթերքը գնելուց անհրաժեշտ է ուշադրություն դարձնել ժամկետներին և պահպանման պայմաններին։ Գնեք այնպիսի սննդամթերք, որոնց ժամկետները և պահպանման պայմանները ձեզ հայտնի են և երկար կարող եք պահպանել։ Ընդհանրապես սննդամթերքը շուտ փչացող 72 ժամից ավել չպետք է պահպանել, դա վերաբերում է աղցաններին, դա վերաբերում է մսամթերքին, մսին, աղանդերներին եւ այլն։ Օգտագործվող ձուն, թե աղցաններում եւ թե կրեմային հրուշակեղենում, պարտադիր լվանալ, որովհետեւ ձուն այն միջավայրն է, որտեղ մանրերը լավ աճում, բազմանում են եւ մանրերը ընկնելով օրգանիզմ կարող են բազմանալ եւ թույն արտադրել բերել սննդային թունավորման։ Խորհուրդ է տրվում պարտադիր ձուն լվանալ օգտագործելուց առաջ, ձեռքերը սնունդը պատրաստելուց եւ ուտելուց առաջ պարտադիր լվանալ, բանջարեղենը, մթերքը լվացվող լվանալ հոսող ջրով, խմելու հոսող ջրով եւ նոր օգտագործել սննդային թունավորումներից զերծ մնալու համար։ Դուք ասացիք, որ ճարպոտ յուղոտ ուտեստները պետք չէ ալկոհոլի հետ օգտագործել, բայց ժողովրդի մեջ տարածված այնպիսի մի կարծիք, ըստ որի ճարպոտ յուղոտ ուտեստներ պետք է օգտագործել, որպեսզի չհարբեն։ Այսուհետ նաեւ այդ մասին խոսել, ինչով է պայմանավորված, որ նման Ուրեմն ալկոհոլը ինչքան երկար ժամանակ է մնում ստամոքսում, դա սննդամթերք է, այսինքն ինչքան շատ սննդամթերք, այնքան երկար ժամանակ մարսողություն։ Քանի որ ալկոհոլը ընդամենը 20% է մարսում ստամոքսում, ապա այդ ферմենտը երկար ժամանակահատված է ազդում ալկոհոլի վրա եւ քայքայում է, եւ հետո չի թողնում, որպեսզի ալկոհոլի մնացած քանակները ներծծվեն աղիքներից։ Դրա համար ալկոհոլային թունավորումը, ալկոհոլով ախտահարումը օրգանիզմ ավելի
նվազ է լինում։ Ես լսել եմ նաև, որ մսի տեսակները նաև պետք չի խառնել իրար։ Իսկ մենք գիտենք, որ մեր ամանորի այդ ճոխ ու լիքը սեղաններին բազմատեսակ մսերից պատրաստված մթերքներ կան, այնպես էս դեպքում։ Սովորաբար խորհուրդ է տրվում ուտել առանձին-առանձին ընդմիջումներով, սննդամթերքի ընդմիջումների քանակը ընդունելու ընդմիջումների 2 ժամը 1 հիմնականում, որպեսզի օրգանիզմը հասցնի մարսել։ Իրար հետ չենք խառնում, որովհետև թե ձուկը, թե այլ մսամթերք, ոչխարի միսը, հավի միսը, թռչնամիսը եւ տավարեմս դրանք պարունակում են տարբեր սպիտակուցային կազմ ունեն, հետեւաբար իրար խառնելը դա օրգանիզմում կարող է բերել մարսողության խանգարումների, այսինքն օրգանիզմը չի հասցնում դա մարսել այն ферментների անհրաժեշտ քանակությունը, որը պետք է տվյալ սպիտակուցը մարսելու համար ուղակի չի հասցնում։ Միսը եւ մրգերը իրար հետ անհամատեղել են, ինչ կասեք այս մասին։ Այո, մրգերը խորուրդ է տրվում ուտել ուտելուց 1 ժամ, 1 ժամ առաջ կամ հիմնական ուտելուց 2 ժամ հետո, որովհետեւ մրգերը հիմնականում ածխաջրատներ են պարունակում, իսկ միսը պարունակում է մեծ քանակությամբ սպիտակուցներ։ Սպիտակուցներ ածխաջրատների հետ ընդունելը դա լրացուցիչ ծանրաբեռնվածություն է առաջացնում ստամոք սաղիքային համակարգի վրա, հետևաբար դրա մարսողությունը եւ յուրացումը օրգանիզմի կողմից դժվարանում է։ Եւ բացի դրանից նրանց մարսման ընթացքում առաջանում են այնպիսի նյութեր, խմորման պրոցեսներ, որոնք կարող են մի փոքր տոքսիկ ազդեցություն ունենալ օրգանիզմի վրա, առաջանում է վկնածություն, գազեր են անջատվում շատ, գղտոցներ եւ հետևաբար նաեւ մարսողության խանգարումներ։ Տոնական օրերին շատ ակտուալ է չգիրանալու ավելորդ քաշ չհավաքելու խնդիրը։ Ինչպես ծնվել, ինչպես պահենք մեզ, որպես սի գոնե պահպանենք այն, ինչ որ ունենք։ Քիչ օգտագործել ճարպոց սննդամթերք, որովհետև դրանք շատ մեծ կալորիաներ են պարունակում եւ կարող են գիրացման բերել։ Խուսափել տապակած սննդամթերք, սնունդ օգտագործելուց խորոված տապակած սննդամթերք։ Բայց ճիշտ ասած կան դիետոլոգներ, որոնք ասում են, որ խորոված միսը ամենադյուրամարս միսի շարքին է պատկանում, քանի որ խորովելու ընթացքում յոգոտ մասերը հալվում են ու մնում է չոր միսը։ Դեպքում ինչպես կարելի է բացատրել, որ խորոված միսը կարող է գիրացնել։ Խորոված ոչ թե կրակի վրա խորոված, այլ ես նկատի ունեի տապակած միսը։ Լավ, եթե այնուամենայնիվ կերել ենք, շատ ենք կերել կամ անհամատեղելի սննդամթերքներ ենք իրար հետ օգտագործել եւ գործ ունենք թունավորման կամ խանգարման հետ, ինչ անել, որպեսզի բանը չհասնի արդեն բուժօգնության կամ հիվանդանոց դիմելուն։ Սովորաբար սննդային թունավորումների դեպքում ինքնաբուժման խորհուրդ չի տրվում, բայց առաջին օգնությունը դա ստամոքսի լվացումն է։ Ստամոքսը լվացում կատարել եւ անպայման զանգահարել շտապօգնություն, որովհետեւ սննդային թունավորումների ժամանակ կան թույներ, որոնք ինքնաբուժում դա հնարավոր չէ հեռացնել եւ պետք է մասնագիտական բուժում, դեզինտոքսիկացիոն բուժում, որպեսզի օրգանիզմից այդ թույները դուրս գան։ Օգտագործեք շատ հեղուկներ այդ դեպքում, որպեսզի այդ թույնը օրգանիզմից դուրս գա։ Ենթադրում եմ հեղուկների նկատի ունեք հում ջուրը։ Այո, սննդամթերքների հիմնական ախտանշաններն են սրտխառնոցը, փսխումները, գլխացավ, գլխապտույտ, լուծ, ջերմության բարձրացում, սուբֆեբրիլ 37-38 աստիճան, իսկ սննդային գործոնով պայմանավորված վարակիչ հիվանդությունների դեպքում արդեն ջերմությունը կարող է ավելի բարձրանալ 39-40 աստիճանի։ Նայած ինչ սննդամթերքում բոտուլիզմը ունի իրեն բնորոշ ախտանշանները, դրանք երկտեսություն, բացի վերը նշված ախտանշանների, երկտեսություն, կլմանակտի խանգարում, բբերի լայնացում, կոպի իջեցում, խոսքի խանգարում, հայտնաբերելու դեպքում պարտադիր դիմել բժշկին։ Դուք խոսեցիք բուտուլիզմից, կխնդրեի, որ նաև պահածոներից խոսեք։ Ամանորին, հնարավորինս զերծ մնացեք տնային պայմաններում պատրաստված պահածոներից, որովհետև հենց այդ պահածոներում է, որ հնարավոր չէ ստեղծել այն պայմանները, որպեսզի ոչնչանա բուտուլիզմի հարուցիչը։ Իսկ օգտագործելու դեպքում 20-25 րոպե կացսայի մեջ եռացրեք, եռման պահից սկսած եւ նոր օգտագործեք։ Իսկ չօգտագործած սնունդ, այսինքն հենց տարայի մեջ, հնարավոր է ինքը արտաքին տեսքից ունենա որոշիչ ինչ-որ տեսք, որով կարող ենք հասկանալ, որ ինքը բուտուլիզմով սնունդ է։ Բուտուլիզմի դեպքում եւ ընդհանրապես սննդային թունավորումների մեծամասն սննդային թունավորումների դեպքում սննդամթերքի արտաքին տեսքի փոփոխություն տեղի չունենում, համի, գույնի, հոտի ոչ մի փոփոխություն տեղի ունենում
եւ արտաքին տեսքից հնարավոր չէ տարբերել ախտահարված է սնունդը թե ոչ։ Այի մեր տնային տնտեսուհիները շատ են ասում, որ մենք պատրաստելուց առաջ երկար ժամանակ եռացնում ենք, եփում ենք, շատ լավ լվանում ենք։ Ուզում եմ նաև խոսեք, արդյոք այս հատկանիշներով կարող ենք խուսափել պուտուլիզմից։ Ինչքան է լավ լվանան, հնարավոր է հողի մի փոքր մասնիկ, որտեղ գտնվում է պուտուլիզմի հարուցիչը, մնա սննդամթերքում եւ ստեղծվելով իր համար անհրաժեշտ պայմաններ, նա աճի, բազմանա եւ արտադրի թույն պուտուլիզմը։ Դա այն հիվանդությունն է, որի ժամանակ մարդը թունավոր որվում է ոչ թե մանրեից, այլ մանրեի առաջացած թույնից։ Իսկ բոտուլիզմի հարուցիչի ոչնչացման համար անհրաժեշտ է 120-130 աստիճան ջերմաստիճան եւ 1.5 մթնոլորտ ճնշում, որը տնային պայմաններում հնարավոր չէ ստեղծել։ Հետեւաբար դրա ոչնչացումը ոչ մի կերպ հնարավոր չէ տնային պայմաններում ապահովել։ Իհարկե նաեւ զերծ մնա սնդային թունավորումից։ Հնարավոր է, որ մի բան կամ մի տարա մթերքը լինի թունավորված, բայց մյուսը ոչ։ Հնարավոր է տարան լինի թունավորված, անգամ հնարավոր է մի տերև լինի թունավորված, իսկ ամբողջ բանկայի պարունակությունը լինի առողջ։ Եղել է դեր, երբ հարսանիքի ժամանակ բոլորը կերել են այդ մարինատից եւ մեկը կերել են ընդամենը դանդուրի, թթվի մի տերև, եւ հենց այդ մեկը հիվանդացել էր պոտոլիզմով։ Անգամ շատ փոքր մասնի կարող է կարմիր բիբարը պահածոյում միայն մեկ ախտահարված լինի, մնացածները լինեն առողջ եւ թունավորում չառաջացնեն։ Բոտուլիզմը հատուկ է նաեւ քաղցր պահածոներին։ Այո, բոտուլիզմի հարուցչի համար անհրաժեշտ են հատուկ պայմաններ։ Դրանք 60%-ից բարձր շաքար պարունակող պահածոներում բոտուլիզմի հարուցչի չի աճում, դա պայման չի իր աճի եւ բազմացման համար։ Նաեւ թթվային միջավայրում նորից չի աճում 4.4 pH-ի ունեցող 4.4-ից ցածր pH ունեցող պահածոներում բոտուլիզմի հարուցիչ չի աճում։ Այսինքն մուրաբաները, մեղրը, ջեմերը շատ քիչ հավանական են, որպիսի բոտուլիզմի թունավորման պատճառ հանդիսանան։ Իսկ կոմպոտները, մի փոքր հավանականությունը բարձր է, որտեղ այնտեղ շաքարի տոկոսը ցածր է, բայց քանի որ կոմպոտները հիմնականում պատրաստվում են թթվային մրգերից, այդ միջավայրը թթվային միջավայրը չի թողնում, որպիսի աճի, նայած դա բացառել չենք կարող։ Այսինքն այնուամենայնիվ քաղցր է, կոմպոտ է, մուրաբա է, հնարավոր է, հնարավոր է։ Նման դեպքեր, բայց մենք վերջին 10 տարիների ընթացքում չենք արձանագրել։ Մուրաբաներից, կոմպոտներից, քաղցր պահածոներից բոտուլիզմի թունավորման դեպքեր չեն արձանագրվել։ Շատ խոցելի է, շատ արձանագրվում են կարմիր պղպեղից պատրաստված պահածոները, վարունգի լոլիկի մարինադ պահածոներից, սմբոկի խավիարից, լեչոյից։ Որպես մասնագետ հետաքրքիր է, դուք պահածոներ փակում եք թե ոչ։ Փակում եմ մուրաբաներ, կոմպոտներ եւ այնպիսի պահածոներ, որոնք հետո հետագայում ենթարկում եմ ջերմային մշակման։ Կխնդրեմ ասել, ըստ վիճակագրական տվյալների, հիմնականում որ օրերին են լինում թունավորումներ եւ ինչ սննդային մթերքներից։ Կապված նոր տարվա օրերի հետ հիմնական թունավորումները լինում են աղցաններից։ Աղցանները երկար պահում են սեղանի վրա, հետո օգտագործում, արդեն ինքը ախտահարված սննդամթերք է եւ թունավորումները առաջանում են դրանից։ Անցյալ տարի սննդային թունավորման դեպք չի արձանագրվել նոր տարուն։ Այն ահազանգերը, որ եղել են, հիմնականում կապված են եղել դժվարամարսության հետ եւ ոչ թե թունավորման հետ։ Կխնդրեմ նաեւ խոսեք սնկերից, որովհետեւ ամանորին շատ ակտուալ է ու շատ են օգտագործում սնկից պատրաստված եւ աղցաններ եւ սննդային տեսակներ, ինչպես խուսափել թունավորումներից եւ ինչպես ընտրել ճիշտ սունկ։ Նախ սնկերը գնեք անպայման խանութներից, մասնագիտացված խանութներից եւ հատուկ անվտանգությունը հավաստող փաստաթղթի առկայության դեպքում անհատ անձանցից, պատահական վայրերից սնկեր չգնեք եւ չհավաքեք։ Չօգտագործել նաեւ տնային պայմաններում պահածոյացված սնկեր։ Սունկը ինքը դժվարամարսելի սննդամթերք է եւ նաեւ կախված օրգանիզմի առանձնահատկությունից, ինքույն այնպիսի սպիտակուց, որը օրգանիզմում դժվար է յուրացվում եւ հնարավոր է նաեւ ալերգիկ ռեակցիա առաջացնել։ Սունկը չխառնել նաեւ գունավոր խմիչքների հետ, որովհետեւ դրանք անհամատեղելի են եւ հնարավոր են թունավորումներ առաջանան, մարսողության խանգարումներ,
խորուրդ չի տրվում սունկ օգտագործել երեխաներին եւ հղիկանց, քանի որ սունկը ինքը դժվարամարսելի է, նա նաեւ անհամատեղելի ալկոհոլի հետ, որովհետեւ արդեն նշեցինք, որ ալկոհոլը ճնշում է մի շարք ферментների ակտիվությունը, հետեւաբար նաեւ սնկի սպիտակուցը քայքայող ферменտի ակտիվությունը եւ դարձնում է ավելի դժվար մարսելի եւ յուրացվող։ Տարվա առաջին հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Հիշեցնեմ, այսօր խոսում ենք տոնական օրերին ճիշտ սնվելու մասին։ Հյուրընկալել էինք առողջապահության նախարարության հիգիենիկ և հակահամաճարակային տեսության սոցիալական բաժնի գլխավոր մասնագետ Լիլիթ Հունանյանին։ Հուսանք որ կհիշեք մեր հյուրի խորհուրդները, որոնք թույլ կտան խուսափել ավելորդ ահաջություններից։ Ի վերջո, նոր տարին ուրախության, երջանկության ու բարության տոն է, հետևաբար պետք չէ այն վերածել խրախճանքի և գերսնման արարողության։ Թող տարին երջանկության ու առողջության տարի լինի, լինի նաև շատ բալիկների ծնումներով 60 տարի, իսկ եթե ունեք խնդիրներ, դիմեք Fertility Center Մարդու Պտղաբերության Կենտրոն, Եվրոպան և Միացյալ Նահանգներում վերապատրաստված մասնագետների օգնությամբ կարող եք կարճ ժամանակահատվածում ստանալ ցանկալի արդյունքներ։ Fertility Center, մենք չենք խոստանում այն, ինչ հնարավոր չէ, մենք անում ենք այն ամենը, ինչ հնարավոր է։ Կենտրոնը գտնվում է Աբովյան 34 կոտորակ 3 հաստայում, հեռախոսահամար 544 368, ձեզ հետ Տաթև Արաքելյանն է, ցտեսություն։